Սիրելի հայրենակիցներ եւ գործընկերներ, քննարկում ենք Հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի 2024 թվականի տարեկան հաղորդումը։ Հաղորդման մեջ, ինչպես նաև հանձնաժողովի նախագահի խոսքում, մի շարք կարևոր դիտարկումներ կային երկրում տիրող մթնոլորտի, նաև ոլորտի խնդիրների առնչությամբ։ Մասնավորապես փաստվում էր իրողությունը, որ մեր հասարակությունը շարունակում է ապրել քաղաքական բևեռացման, ապատեղեկատվության եւ ատելության խոսքի պայմաններում։ Կարևորվում է մեդիայի էկոհամակարգը մաքրելու, արդյունավետ, անաչառ եւ թափանցիկ կարգավորումների անհրաժեշտությունը։ Կուզենայի, որ ուշադրություն դարձնեք այս երկու բառերին՝ անաչառ եւ թափանցիկ կարգավորումներ։ Արձանագրվում է հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի ներկա օրենսդրական գործիքների եւ լիազորությունների սահմանափակության մասին, ինչը թույլ չի տալիս արդյունավետորեն իրացնել կարգավորող մարմնի ողջ ներուժը։ Օգտվելով հանձնաժողովին վերապահված առաջարկություններ ներկայացնելու, ինչպես նաև ոլորտի քաղաքականության մշակման գործառույթից, տասնյակ առաջարկություններ են ներկայացված այս հաղորդման մեջ։ Ըստ էության, հաղորդումն ավելի շատ առաջարկությունների փաթեթ է հիշեցնում, քան հաղորդում, ինչը ինքնին վատ չէ, ես չեմ քննադատում, բայց կարևորագույն խնդիրը այն է, թե սահմանադրական այս մարմինը հանրային վստահություն եւ լեգիտիմության ինչ աստիճան ունի։ Արդյոք ապահովում է անաչառության, սկզբունքայնության եւ սահմանադրությամբ պահանջված անկախության բավարար մակարդակը եւ կամ որքանով է ազատ քաղաքական ազդեցությունից։ Հիշեցնեմ, որ հանձնաժողովի գործունեությունը կարգավորվում է Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ, տեսալսողական մեդիայի մասին եւ օրենքով, ինչպես նաև բնագավառը կարգավորող մի շարք ենթաօրենսդրական ակտերով։ Հիշեցնեմ, որ Սահմանադրության 197-րդ հոդվածը սահմանում է. հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի անդամները իրենց լիազորությունների իրականացման ժամանակահատվածում չեն կարող լինել կուսակցության անդամ կամ որևէ այլ կերպ զբաղվել քաղաքական գործունեությամբ։ Հրապարակային ելույթներում նրանք պետք է ցուցաբերեն քաղաքական զսպվածություն։ Այս պահանջն է ամրագրված նաև տեսալսողական մեդիայի մասին օրենքի 34-րդ հոդվածում, հետևյալ շատ կարևոր լրացումով. կարգավորող պետական մարմնի անդամի պարտականությունները գերակա են նրա կողմից իրականացվող այլ գործունեության նկատմամբ, գերակա են այլ գործունեություններից։ Պարոն Հակոբյան, անցյալ տարի ես դարձյալ հաշվետվության, ձեր հաշվետվության ընթացքում անդրադարձել էի ձեր պաշտոնի հետ անհամատեղելի ձեր գործունեությանը։ Դուք, որ ի պաշտոնե քաղաքական չեզոքության եւ քաղաքական բազմակարծության երաշխավորը պիտի լինեիք, տևական ժամանակ իշխանությունների քաղաքական խոսափող H1-ի եթերում Պետրոս Ղազարյանի հետ դիալոգ քաղաքական վերլուծական հաղորդումն էիք վարում։ Անցնելով քաղաքական զսպվածության բոլոր սահմանները, ոտնատակ տալով Սահմանադրությունը եւ ոլորտի հիմնական օրենքը, իշխանահաճո քաղաքական գնահատականներ էիք հնչեցնում ընդդիմադիր քաղաքական ուժերի, Հայաստանյաց Առաքելական Եկեղեցու եւ ազգային ինստիտուտների նկատմամբ։ Հիմա արձանագրում եմ, որ հավանաբար նաև իմ քննադատության արդյունքում դադարեցվել է այդ հաղորդումը եւ ձեր հանրային զսպվածությունը գոնե տեսանելի է։ Բայց ամենայն հավանականությամբ այդ սուրբ տեղը դատարկ չի մնացել։ Քաղաքական մեծամասնությունը ըստ երևույթին պրոպագանդիստների պակաս ունի, եւ հիմա այդ դերակատարությունը հաճույքով ստանձնել է հանձնաժողովի մեկ այլ անդամ՝ բանաստեղծ Հակոբ Մովսեսը։ Նա, որ ընտրվելիս այս ամբիոնից եթերը մաքրելու, հանրային համերաշխության, քաղաքական չեզոքության եւ այլ բարձր արժեքներից էր խոսում, հիմա վերածվել է իշխող կուսակցության վստահված անձի եւ իշխանություններին քարոզչական ծառայություններ է մատուցում։ H1-ի եթերից հայտարարում է, եթե այսօր այս իշխանությունները տապալվեն, մեր երկիրը կվերածվի դժոխքի։ Պրոիշխանական նարատիվները տիրաժավորող այլ լրատվամիջոցներում, որոնցից մեկը ամենաշատ վարչական պատասխանատվության ենթարկվածներից մեկն է, Հակոբ Հակոբյանը կամ Հակոբ Մովսեսը, հանրայինորեն այսպես հայտնի բանաստեղծը, ակնհայտ քաղաքական դիրքորոշումներ է հնչեցնում։ Վարկաբեկում է եւ ատելության խոսք քարոզում կամ հենց ատելություն քարոզում ընդդիմադիր գործիչների հասցեին եւ գնահատական հնչեցնում Դաշնակցության գաղափարախոսությանը։ Սա սահմանադրական մարմնի անդամի վարքականոն չէ, պարոն Հակոբյան, որը ենթադրում է իրավական եւ սոցիալական բարձր պատասխանատվություն։ Եվ սա 37 թվի հանգույն թշնամու որս չէ։ Եվ ես հիմա բնական հարց եմ բարձրացնում, պարոն Հակոբյան, եթե ձեր հանձնաժողովում դուք չեք կարողանում սահմանված կարգը ապահովել, սահմանադրության պահանջը ապահովել եւ այն լիազորությունները, որ ձեզ տրվել է, ուրեմն թե սահմանադրությամբ եւ թե համապատասխան օրենքով, ապա ինչպես եք եւ ինչ չափանիշներով եք մեդիա դաշտը կարգավորում կամ ինչ սկզբունքներով։ Հիշեցնեմ, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը սահմանել է որոշումով 2024-ի, որ Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ քաղաքական զսպվածության պարտավորություն ունեցող հանրային պաշտոն զբաղեցնող անձը պարտավոր է զերծ մնալ քաղաքական բնույթի հանրային ելույթներ ունենալուց։ Հստակ, պարտավոր է զերծ մնալ քաղաքական կողմնորոշում ունեցող հոդվածներ հրապարակելուց կամ սոցիալական մեդիայում ունեցած իր օգտահաշվից քաղաքական որևէ կուսակցության օգտին կամ նրա դեմ գրառումներ կատարելուց, նմանատիպ գրառումներ կամ հավելումներ անելուց, տարածելուց։ Սա հստակ է, եւ ձեր հանձնաժողովը կոռուպցիայի հանձնաժողովի տիրույթում է դիտարկման իմաստով։ Փաստորեն սահմանադրությունը, օրենքը ոտնահարելը ընդունված վարք է ձեր հանձնաժողովում։ Եվ այսքանից հետո դուք ակնկալում եք, որ ձեր ղեկավարած կառույցը կարող է վստահություն եւ հարգանք ներշնչել։ Ոչ, դուք համոզիչ չեք։ Միգուցե Հակոբ Մովսեսի դրվագը չլիներ, ես ասեի, օ, վերանայել է դիրքորոշումները, բայց ոչ, այս ամենը վերաբերում է ձեր հաշվետու տարուն։ Ոչ, դուք համոզիչ չեք եւ ոչ էլ անկախ եւ հանձնաժողովը։ Ինձ եւ հասարակությանը չեք կարող համոզել, թե մի շարք հեռուստաընկերությունների եթերից զրկելու ձեր որոշումները անաչառության եւ անկողմնակալության դրսեւորումներ են։ Բայց հիմա անդրադառնամ այս ամբիոնից երեկ հնչած մի քանի ակնհայտորեն մոլորեցնող հաստատումների։ Ցավում եմ, որ երկրի թիվ 1 քաղաքական ամբիոնը, այս ամենակարևոր ամբիոնը վերածվել է ատելության, երեսպաշտության եւ հանրային դեգրադացիայի գործիքի, ուր իմ կարծիքով հատված են բոլոր կարմիր գծերը։ Ես անկեղծորեն, ամենայն անկեղծությամբ եմ ասում, հաճախ զարմանում եմ, թե այսքան անկաշկանդ, այսքան ինքնավստահ, ինչպես եք կարողանում մոլորեցնել հանրությանը անճիշտ, գուցե եւ հենց դիտավորյալ անճշտություններով։ Երեկ Արուսյակ Ջուլհակյանը, որին անկեղծ ասած հարգանքով եմ վերաբերում, սլաքները ուղղելով Դաշնակցությանը վրդովված հարցնում էր, ուղղակի ցիտում եմ. 8 տարի ունեցել եք կրթության նախարարություն, այդ տարիներին գոնե մեկ դպրոց կամ զուգարան կառուցել եք։ Բնականաբար Դաշնակցությանն ու Լևոն Մկրտչյանի նկատի ուներ։ Տիկին Ջուլհակյան, Լևոն Մկրտչյանի նախարարության շրջանում Հայաստանում կառուցվել է 98 դպրոց, ոչ ամբողջական 7 տարվա մասին է խոսքը, 98 դպրոց, որոնցից 64-ը Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավարման շրջանում։ Երեկ ինձ ցիտելով Արուսյակ Ջուլհակյանը պնդում էր, թե իբր ես ասել եմ, որ Հայաստանում ժողովրդավարությունը շռնդալից տեմպերով անկում է ապրում, մինչդեռ հետընթաց չկա։ Նախ, ես կխնդրեի բարեխիղճ լինել եւ ինձ վերագրել բառեր, որոնք ես չեմ գործածել, եւ խոսքը բացարձակապես շռնդալիցի մասին չէր։ Այստեղ հենց հիմա ունեմ ձեռքիս տակ, այստեղ չի Արուսյակը, ես կփոխանցեմ ուրեմն այն վարկանիշային աղյուսակը, որտեղ արձանագրվում է միտինգներում արգելված լուսաձայնային ռնակներ օգտագործելու համար վարկանիշի անկումը։ Սիրելի հայրենակիցներ, կներեք, բայց ստիպված եմ բարձրաձայնել, կարծես թե քաղաքական մեծամասնության շրջանում զուգարանի կամ զինվորական զարմանալ, թե խոսքի ինչ պատասխանատվություն է սա։ Նախ իմ կարծիքով այս կոնտեքստում նսեմացնել ազգային օպերան եւ նրա արտիստներին ուղղակի անթույլատրելի է։ Իսկ ազգային օպերան ոչ թե 25, այլ 90 տարի բոլոր իշխանությունների ժամանակ եղել է մշակութային երևույթ, եղել ուշադրության կենտրոնում եւ 13 այլ մշակութային հաստատությունների հետ այն ամբողջովին հիմնանորոգվել է 2000-ականներին Քոչարյանի իշխանության շրջանում։ Եվ եթե նույնիսկ վերջերս երեք զուգարանակոնքով ինչ-որ սանհանգույց է նորոգվել, միթե դա թույլ է տալիս իշխանահաճո լինելու համար այսպիսի մանիպուլացնող խոսակցություն հասցնել այս ամբիոն։ Ես ներողություն եմ խնդրում Սեյրան Օհանյանից, բայց պիտի ասեմ, երեկ փոքրոգության մի դրսևորում էլ ունեցանք։ Իմ գործընկեր Սիսա Գաբրելյանը առաջարկում էր Արցախի հերոսին, հայրենիքի համար ոտքը կորցրած մարդուն հրաժարվել ծառայողական մեքենայից։ Ես բառեր չեմ գտնում։ Իսկ հանրային պառակտումը կուսակցական գաղափարական տարբերությունների հետ համեմատելը պարզապես հակաքաղաքագիտական է, եւ ես դրան չեմ անդրադառնա, վերջին նախադասությունս։ Եվ ուրեմն այնուամենայնիվ, ընկերներ եւ գործընկերներ, ոչինչ հավերժ չէ եւ գալու է պատասխան տալու ժամանակը։